Ողջույն, եթերում Սիրուն լուրերն են, Սիրուն Դուբայից։ Ինչպես տեսնում ենք, Դուբայում ենք։ Եկել ենք մասնակցելու 10-րդ Մեյդամ կոնգրեսին։ Հնարավորություն ունեցանք ծանոթանալու, լսելու, շփվելու, հարցեր տալու ոլորտի լավագույն գործարաններին, խոսնակներին, գիտնականներին ու հետ ենք գալիս շատ թույն, հավես նոր պրոտոկոլներով։ Հիշեցնեմ, որ հոկտեմբերի 5-ին կլինեմ խոսնակ Առատա կոնգրեսում։ Հենց որ եթե չէիր պլանավորում, ճիշտ ժամանակն է, պլանավորի ու արի։ Կխոսեմ ներարկումներից առաջացող բարդությունների մասին ու շատ համապարփակ ամբողջական քննարկում կունենանք։ Արի։ Շարունակելով կրթության ու ինքնակրթվելու թեման, հիշեցնեմ, որ հոկտեմբեր ամսվա Eden Med Club-ի վերապատրաստման խումբը լիքն է։ Եթե գրում եք, գրեք նոյեմբերի համար, որովհետև մի քանի տեղեր ունենք։ Ու նշեմ հատուկ մեր մաշկաբան ու որդինատոր մաշկաբանների համար ունենք 20% զեղչ։ Ես ձեր տեղ կօգտվեի այս հնարավորությունից, որովհետև մյուս տարի հաստատ չի լինելու։ Միանշանակ։ Քանի նորություններից ենք խոսում, ասեմ, որ Eden-ում հոկտեմբերից կունենանք նորացված ծառայություններ ու գնացուցակ։ Անցնենք մյուս սիրուն skin bar լուրին։ Սիրուն skin bar-ում արդեն ունենք ալեքսանդրիտային մազահեռացում։ Այսինքն հոկտեմբերի 1-ից կարող եք նաև այդ ծառայությունից օգտվել։ Ու վերջինը, շատ լավ լուր մեր թիմակիցների համար։ Հոկտեմբերի 1-ից կիրակի օրերը չենք աշխատի։ Հետևելու ենք մեր 7-րդ օրը հանգստացի գաղափարին։ Վերադառնում ենք մեր արմատներին։ 7-րդ օրը կհանգստանանք։ Ինք էլի միջայլոց, չէր խանգարի։ Մինչ հանդիպում։